Հիմա ես քանի որ վստահ եմ, որ այս եթերը սրանց կհասնի, ասեմ դուզ։ Ուրեմն պորճի լամուկներ։ Ես ցենց շատ մինիմում եմ ասում, ինչեւ ես դες կգտնեմ։ Որ գտնեմ, դուք տեսնելու եք, թե որ ո՞նց եք դուք անբարոյականի զավակ։ Ես ցույց եմ տալու ձեր մամային զբաղվելուց անբարոյականությամբ ձեր աչքի առաջ, ու դուք տեսնելու եք դա ո՞նց է լինում։ Պորճի լամուկներ։ Նախ ու երբ որ կստացվի դա, հանկարծ եթե դուք փորձեք իմ հետ կա, այդ ընդհանրապես ես այդ պահն եմ երազում, այդ պահը։ Ուրեմն նախ եւ առաջ հերթով գա։ Այդ նկարը ով որ ձեզ տվելա, կարող է պատահական է տվել, ինքը չի էլի իմացել դուք ինչ եք անելու, չգիտեմ, ոչ մի բան չեմ բացառում։ Ես ուզում եմ մանամ խիեք քաշում այդ մարդկանց, որտեվ ընդեղ մի 6 հոգի մարդ է, ընդամենը 5-6 հոգի։ Ու դուք նես մնա ցեցեքցում, որ այդ 5-6 մարդու վրա, որոնցից մեկը կարող է ձեր հարազատնա, քաշում եք հենց հիմա։ Ես քեզ գտնելու եմ, ոնց է հայտնվել ձեր մոտ դա։ Եթե գնել է իսկապես այդ մարդնա, այդ կողքի մարդկանց դեմքերը խիեք ջնջել, թե ձեզ թվում է գնել է այդ ֆոտոն չունի։ Ես գնել ձեր նման ապուշ չի, որ նման ֆոտոներ հրապարակի։ Այդտեղից հադրուտ մտնելու վիդեոնել ունեմ ախր, որ մտել եմ ու նվագ մի խոսքով այդ բանը չասնեմ։ Անբարոյականի զավակներ։ Ես կուզեմ իմանամ, արա դուք խիեք կպնում ինձ համար շատ կարևոր ու նուրբ տեղ։ Ու ոչ թե մենակ ինձ, այլ իմ նման տղերքի համար շատ կարևոր ու նուրբ տեղերի, ինչի եք կպնում։ Դուք թուրքի ծնունդներ, թուրքի բալեկ, թրքից ծնված, երկու հատ թուրք իրար հետ սեքս են արի, սպերմայից ծնված, բառից բուն իմաստով թուրքից ծնված թուրքի լակոտներ, ի՞նչն եք փորձում կոտրել ինձ մեջ։ Դուք որտեղ եք եղել ընդհանրապես, հլ եկեք ստեղ ես իմանամ, հլ եկեք հլ իմանամ, դուք էդ ի՞նչ մարտական գործողություն եք կատարել Արցախում, որ դուք որոշել եք դնեք ու վերցնեք, թե գնելը իրա այդ ծաղ անցած ճամփեքի մեջ, որտեղ ոնց է իրան պահել կամ ոնց պիտի պահի, ու դեռ այտենց քֆուրներով։ Այ ես ձեր սրբությունները պղծեմ, ես ձեր սրբությունները պղծեմ ախր։ Դուք խիեք կպնում ինձ համար շատ կարևոր ու նուրբ տեղեր։ Ո՞վ եք դուք, թուրքի սերուցքներ, թուրքի սերվացներ, եթի մի բալեք, բջի ծնունդներ։ Ես անընդհատ փորձում եմ այդ ամեն ինչը իմ միջից հանեմ, ես անընդհատ փորձում եմ այս վերջին շրջանում ընդհանրապես, անընդհատ փորձում եմ ավելի հետ գնամ իմ կյանքին, բարի լինեմ, հումորի տամ ինչ-որ բաներ, չգիտեմ, թեթև նայեմ, դուք խեք անընդհատ մտնում ընդեղ, որտեղ որ ձեր նման թուրքի բալեկի տեղը չի եղել ու չի։ Ինչ գործ ունեք դուք այդտեղ, ո՞վ եք դուք, ինչից եք դուք, արա։ Ձեզ իսկապես հետաքրքիր է թե գնելն ինչով է զբաղվել այնտեղ։ Ես ձեզ ձևերը ասել եմ, ոնց կարաք ճշտեք։ Առանց մի բան ճշտելու, առանց մի բան իմանալու, լրբի ծնունդներ։ Հիմա որ ես ձեզ բան եմ ասում, հիմա որ կռիվ սկսի, արա ձեզանից մեկը տնդեղ լինելու է, ինչի՞։ Էլի ամենալավ Ղարաբաղցին էլ ենք մենք լինելու, ամենալավ Հայաստանցին էլ ենք մենք լինելու։ Այդ ձեր ասածով եմ էլի տարանջատում, դուք եք սիրում, չէ՞, տենց բաներ անել, լրբի ծնունդներ ախր։ Դուք ինչ գիտեք, հայրենիքն ինչ ա, դուք ինչ գիտեք, գործ անելն ինչ ա, ոնց անելը ինչ ա։ Դուք ո՞վ եք, արա այ բութեր, արա այ բթամիտներ, արա։ Այ թռած, այ մամայի յուպկի տակից մնդիկի հոտ շնչողներ, արա դուք ո՞վ եք, արա։ Տեսնում ենք ո՞վ եք դուք, արա։
Ele gândați în nehvas, naharari nekpanei, naharari nekbananum, te inciec meș, andima dinerin, tanum ban, uregiru harcovul gândan ban, dirkeș. E ce cara, ai am hailenic lărpiță în umnerara, e ce du cara. Դեր TikTok-ներում տարա, արա բա դուք պատկերացնում եք, որ դուք կարաք ինձ նյարդայնացնեք, TikTok բացելու եղաս ինչ է, բայց TikTok բաց է, միա չէ 30-ատ բաց է, առավոտից իրիկուն մամաներիտ նխշեմ ընդեղ, արա, խեք ինձ զորում, որ ձեր լեքսիկոնով ձեր հետ խոսամ, արա, որ ձեր պեսը լինեմ, արա, ես որ ձեր պեսը լինեմ, ձեր նմանները Borduri tak ferferatsov e 1800 es kan blochner kan e ara drantsits aveli khoro tegh kpakhkvek ara duk ay lrpis zavatel duk haskanum ek eti greluts nerkasneluts inchek nerkasnum duk haskanum ek vor orinak hartsakani tak ek dnum mi ambogh vashti shat karevor gortsogutyunner marti amena tarber keterum duk haskanum ek inchov ek zbaghvats ara akhar E ce cara? E ce zel cașa ara? E gazic nerara? E ce du cara? Ba himi e cam vor asem! E tot pe tine ne case gânele mez vira vor uma ate luciuna să ma nu mai ate em zeza, e o vec du cara? E pituh nerara? Ba vor e cam el cac! E ca ne spuneți ieneva ca imec. Ale mi-a zis dem covereva cec. Mi-a tăl cap fec, mi-a tăl. Ara, o vec duc, ara. Ai incognitoner, ara. Vorit naimen, ara. Cam ahce ca dem covna carnera. Cam ieșat ghidem arras dem. Cap tărciunneri demc. Iar am dat-o demcnere, tu ești efectiv la cove, cara. Ai voci harița nu dunerara. Zec zernele tângăni, tas bărne, ducțesc ca ghiule, ca ivante. E că le cum e kincea nu dunu. Uite sa vaga țele că zangelu em concret marticinel. Asta m-a pe el, mi-a hertov, hertov a însnumeng. Trag o vol mecna să ranți meci, unele mama la ați asne lui în publicni. Băi, ce anem, te ce îmi dat, băi, ce anem. Imă, tahmar nerin, n-ai duvara. Vaga patere, să vin ce să ne. Hui să tu valne, lu duce zgânalu. Tu le că e te unești ce ai gânalu, curah pe unești unești șat ghidem, zic, oana m-am tărchere și cancan. O va gânalu ora. O va arăcine unde cangnas linelu. E geamana că o va ere. De la nici arăce, o duc, te simt, ești tărchere, ne lara vapșe. Nu gona hascanu, mes im vaște inch vaște ere. Vor mec in harță ne dara, ken sa gruțiună patmeri în suna canneris mincev merore, ciocher de mara, toi tulnar ciocheret. Tu hascanu, mes ara, vapșe. Mi խոսքով տես մի հատ բան ապրում TikTok-ում, ժողովուր ջան, ասում դից իմացեք, արդեն տարբեր մարդիկ իրար հետ կապ չունեցող տարբեր մարդիկ ուղարկել են ինձ, այնպես որոշել էի, որ անպայման դրան անդրադառնալու եմ, իսկ ես ընդհանրապես չեմ սիրում ու չեմ ուզում հիշեմ իմ ընտեղի ապրածը, հա, երբ որ մենք ընկերներով ենք նստում, մի երկու բան էլ հիշում ենք. Ու գիտեք ոնց է դա հիմնականում լինում, այն որ ասում են անցյալի փուշը ներկային ուշն է, երկու բան հիշում ենք, խնդում ենք, տխրում ենք,
Բայց իմ կյանքում կենցաղում ես չեմ սիրում դա հիշել, խոսել դրանից անընդհատ։ Որովհետև մենք այնտեղ ոչ մի բան չենք արել, ինչ էլ արել ենք, ոչ մի բան չենք արել, այնտեղ անող եղել է 18-20 տարեկան տղա։ Ուստեղ ոչ ոք թող լայ-լայ չկարդա, ոչ մեկ թող չփորձի մեկին զարմացնի իր պատերազմի մասնակցած լինելով։ Ոչ մեկ Հայաստանում ով կարա դրանով զարմացնի, այ մարդ։ Պատերազմին ինչ-որ բան արածնելով ով կարա զարմացնի։ Բոլորը ով ինչ ով կամ սենց կամ մնաց մասնակից են եղել։ Ինչի՞ մամ, բայց ու ինչ պիտի լիներ։ Թե նեղվում եք, որ 90-ականներից հետոյի կյանքը չի, այն որ զենքը վերցնում եք, սաղ կյանքները թռած ֆրֆրում եք, գալիս եք Երևանի մեջ, ձեզ դնում եք ֆիդայիների տեղ, մարդկանց կյանքն եք ուտում, հետո պիտի ճիճվի պես առաջ գնայիք, որ հետո բանակ ուտեիք։ Նեղվում եք, որ պատերազմ արուն տեսած տղեն այսօր տաքսի ա քշում, հելոք սուսպուս իրա համար, են մյուսը չգիտեմ, հնչունային օպերատոր աշխատում, սուսպուս իրա համար, հանգիստ համեզ, որտեղ չեք կարում ինչ-որ կերպ ներկայանակ, նեղվում եք, արա, ունգել եք սրան նրա անունը կցելով, ով եք դուք, այդ պիտուխներ արա, ախար ձեր նմաններ, ախար, գիտեք, որ գոնե իմանամ, կակ մի եսքան, եսքան, այ եսքան գոնե, գոյություն ունեք մի եսքան, վրև մտքներով այդ անեց շագատ անելով կանցնեմ արա, ես դու գոյ էլ չեք, գոյական էլ չեք, ես իմ ինչ եք դու կարա, ես վստահեմ, ընդեմ մի հատ աշկարիկ մեկ էլ նստած կռիսավարի, սենց ես իմ ինչա հավկել կցել սայտ, ես կան վաղթ եթեր եմ մտնում, ես կի չեմ կարում մի բանը մանտաժ անեմ, կցեմ կամ մի բանը սենց կպցնեմ մյուսին դնեմ, եթե սովորած եք, սաղատ, ու վճարվում եք կոնքրետ, գիտենք, տուֆտեքին նայի դու, մատ հիլը հարցեր եք, արա մատ ֆռացեք ձեր հերիրին ասեք, արա, արա ասա, ֆռասա պախի էր կակետակըտ 90-ականներին չէ իրետում, պապատատո ֆռասի բալաջան, դու խեր կակետակըտ չէ իրետում, հետո նոր մնացածը կխոսանք էլ, հենա տենում ենք էլի եմ ասում, այսօրվա դրությամբ, այ հենց ձեր լակոտները, ձեր բջի ծնունդները, ձեր բջի թուլեքը, ինչերով են զբաղված, տենում ենք, աշխարի կեղտն ու ատելությունը լցնելով ես երկրում, մի երկրում, որտեղ որ ամեն պահի կարանորից պատերազմ պայտի, այդ չի ձեր ձեռագիրը, տեսնում ենք նաև ոնց են ձեր լիդերները ազգային ժողովից փախած ման գալիս, ու շատ կարևոր վախտ, ու ոչ մի կերպ օգտվել, այսօրվա դրության պաշտպանության հարցերով նիստին անգամ ներկա չէին, տենում ենք, տեսնում ենք, գնահատում ենք ու պահում ենք այս տեղներս հիշողության մեջ, հանգիստ տեղ եք, ոնց են ձեզ թվացած եղել 20 տարին մոռացած կլինենք, էդի չէ, այդենց էլ ես ինչ ենք մոռանալու, ես ամեն ինչը չենք մոռանալու, ու դուք սրանից հետո մյուս ընտրություններով և այլը, ծոցրակներդ կտեսնեք ազգային ժողովի առաջին աստիճանը ոտների տակ չեք տեսնի, ու այոպ ամեն տեղ նստել հերնելուց էլ ինձ մարդկանց էլ բացատրում եմ, ինչքան թուրք դավաճանի բալեք եք դուք արա, ու ձեր նմանները, որ ընդեղ տղերքին թիկունքից խփում էին, խապելով, խուճապ տարածելով, թե իբր հողերը տվածը մի կրվեք, ձեր վիտյոք միտյոքներով, հասկացակ, թե հող չտվող էիք, գնայք ասեք տվել, տվելա, ես չեմ տալ, ես իմ կրիվն եմ անդը, գնայք մի ատելը, թե եք էլ եք ստեղ համացանցի գել եք դարը սաղը տարա, պորչի լակոտներին նայի դու, ձեր ամեն մի գրարման դիմաց հազար ընդ որում
իրականության հետ կապ չունեցող գրառման դիմաց, հազար բան փաստերով կասեմ, արա։ Ռատներդ քաշեք, կներեք ժողովուրդ ջան, սիտիներդ քաշեք, վերընգեք տեղները, սպասեք ձեր ժամին, էլի։ Քեք վրազացնում։ Մեկ էլ չտեսան, կարա մի հատ լուրջ նորմալ հարց տալու, ձեր լրագրող կոչված վերբալ մարմնավաճառներից սկսած, արա։ Մեկի չտեսանք մի հատ հարց տա, մի հատ ասի Խաչատուրով, դու հեչ ինչ ես արել ես պատերազմի վաղթ, հլա ասա, մի ամբողջ գշո պետեր, հլա ասա տենանք, հլա պատմի տենանք, հավարով խզիկավարի նստած ես, իդի կին արմատ է, որ մտավ ինձ մոտ, ես ամաչեցի, քաշվեցի, ու էլ ոչինչ չարեցի։ Իտո տեղից պատիր չով է բերող բանա ասում, մի հատ էլ սուտ ասում, սուտ ասում հենց ամաչել քաշվելու մասով։ Սաղիտ բալեկա արա, հել է թռել, եսին որտեղ արենք էին մտե, տղեն գնացել կռի վեր տալիս, որ դուք գայք ստեղ անուն դնեք այդ պորճի լակոտներ։ Ծննդով այդ կողմերից էիք, ո՞ր մեկիդ մերը կամ կնիկն այն ինչ-որ գործ արել, հլա ասեք էդ էլ տենանք։ Բացի նրանից, որ միլիոններով քեշ էիք ստեղ ապնալիշկեք անում, որ վաբշե մի հատ Հայաստանի էկոնոմիկայի մաման լացեր տեղից պատերազմի վիճակում։ Գնացել ընդեղ հերոս-հերոս էիք խաղում թիկունքում, եկել եք ստեղ կանաչ պասպորտ եք ստանում, որ ելեք փախնեք ես երկրից, ենելու Ռուսաստան, այ շպիոններ։ Ովով մի ամբողջ գեներալ, թե գիտեք, չգիտենք։ Թուլեքին նայ դու, խեք զանգում ՊՆ նախարարություն, ասում խեք բան անում, մեր ընդդիմադիր երիտասարդներին տանում բան առաջնային, չէ հասկացանք, ես ձեր հայրենիքը չի բա, ես հարցի որով պեսին լավություն եք անում, հա, ճայն էր հելեք, հայրենիքը փրգեք բան, դու կիշնեք Ֆրանսիայի հրապարակ մարծեց էլ, ու արա, կերնեք խելոք ուլի պես կգնակ, ուղեղներիտ մեջ էլ կվիքսեք, որ այո հենց ինձ ու իմ նման մարդկանց համար եք ընդեղ, ու այդ ժամանակ եպ որ իչնեք, կաղղա ստեղներդ մի երկու աբարոտ ավելացած լինի, ու դուք ձեր վարքը մի հատ վերանայեք, ու երևի կհասկանաք, թե ոնց կարողացանք մեզ զսպել, ու ձեր այն այլանդակություններին Բաղրամյանից սկսած Ֆրանսիայի հրապարակից վերջացած շանսեր չտվեցինք, որովհետև ի տարբերություն մեզ, մենք հստակ գիտակցել ենք որտեղ ենք, ինչ ենք անում, ում համար ենք անում, ու ոչ մեկի չենք տարանջատել, այդ տարանջատողը ոնց ընդեղ ու ոնց առաջ, նենց էլ հիմա դուք եք, այդ քաքլան լակոտներ։ Փիչխեքին նայելու, կերացները հայրենիքա, լապացները բանակա, եկել են ստեղ լավ տղա են խաղում, ուժեղ տղա են խաղում, եսի մինչ են անում, արա մի հատ կարենք նայենք տենանք, այդ որ ուժեղ տղա եք խաղում, որն եք ուժ համարում, երկիրը ուտելն եք համարում լավ տղություն, ես չեմ հասկնում, արա, զինվորի զենքն ու հացը խլելն եք համարել լավ տղություն, սաղ կյանքները տարա, այդ փափուկ բարձի մեծացած ճանճաղուկներ, արա ինչ ասեմ ես ձեզի, արա, դուք ինչ գիտեք, ինչ է ինչոց ա, թուղթը գրիշ տան ձեռները, ասեմ մյատ կենսագրություն գրի, արա չեք իմանա ինչ գրեք, արա չեք իմ ընդհանրապես կարա գրեք, թե չեք կարա գրեք, արա։
Դուրակներինն է այդու։ Եկել են հələ մի բան էլ անուն են դնում։ Ու սա առաջի դեպքը չի, ու մենակ իմ մասով չեմ ասում։ Դուք շատ լուրջ ճամփեք անցած, շատ լուրջ տեղերով անցած, տղերքեք շատ վիրավոր է։ Ձեր հանրային խոսույթով, ձեր այդ միկրոֆոններով ու ռուպերներով։ Ու քանի որ դուրակ դեպիլ մեռնում եք, դա չեք էլ գիտակցում մինչև հիմա։ Ու գոնե գոհ շնորհակալ եղեք, որ ժաման առայժմ կարողանում են մարդիկ իրանց զսպել, տիրապետել։ Իսկ կարող եմ եք մտածեք ինչու։ Չեն կարում զսպեն, տիրապետեն։ Որովհետև այդ մարդիկ, երբ որ եղել են պատերազմի դաշտում, իրանք հստակ գիտակցել են, որ նաև ձեր համար են ընդեղ։ Ու հեչ մտներով չի անցել, որ մի օր իրանց այդ նույն զենքով ձեռը վերցած տղին ստեղ մեկը կայցի թուրք խոսքի։ Մի հատ էլի եմ ասում, որ մնդիկից հոտ քաշալով մեծացած ես իմ ով։